Այսօր Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների աշխատողի օրն է։ Տոնը կրկնակի էր հատկապես 8-րդ հրշեջ մասի աշխատակիցների համար։ Այսօրվանից նրանք նոր շենք ունեն։ Ինձ թվում է շուտով բոլոր խմբերը կունենան մեր նման ամենչով համալրված լավ շենք կունենան։ Հրշեջների համար կարևոր այսօրվան ներկա են վարչապետ Տիգրան Սարգսյանը, քաղաքապետ Տարոն Մարգարյանը, արտակարգ իրավիճակների նախարարը եւ այլ բարձրաստիճան հյուրեր։ Պաշտոնական միջոցառումից հետո ավանդույթի համաձայն հրշեջները շարունակում են տոնակատարությունը։ Անպայման հավաքվում ենք, նշում ենք եւ խնջույքի տեսքով շնորհավորանքներով, ծաղիկներով, ովքեր որ այդ օրը ծառայության մեջ են, իրանք մնում են իրանք ծառայությանը, իսկ ովքեր ծառայությունից դուրս են, հիմնականում հավաքվում ենք միտեղ տենց ընկերներով, նշում ենք, ուրախանում ենք։ Ինչպես ամեն տարի, այս անգամ նույնպես արտակարգ իրավիճակների նախարարը անակնկալ էր պատրաստել իր լավագույն աշխատակիցների համար։ Լինում են պարգևատրումներ, խրախուսանքներ են լինում արտակարգ իրավիճակների աշխատողների օրվա կապակցությամբ։ Չնայած ամենօրյա լարված աշխատանքին, փրկարարները զերծ չեն մնում նաև վարժալի դեպքերից։ Հա, մի անգամ կանչ տվեցին, գնացինք մի հատ կատու էր, իր համար կրեշում, վազվզում էր, երեխեքը զանգել էին, որ կատուն կրեշում է, մնացը չկարո միշտ։ Իդեպ հրշեջները վստահեցնում են, որ իրենց աշխատանքը կրկնապատկվում է նաև այն պատճառով, որ մեր քաղաքացիներից շատերն են սիրում խորոված պատրաստել։ Հիմնականում խորովածի պրոբլեմ։ Խորոված են անում ինչ-որ միտեղ, զանգահարում են, որ հրտեղ։ Սաթենիկ Հովսեփյան, Հովսեփ Հովսեփյան, IF։